Ո՞վ է ճշմարիտ քրիստոնյան։ Քրիստոնեության մասին շատերը աղքատիկ պատկերացում ունեն։ Դա գալիս է տեղեկության պակասից։ Ծիրանի ծառ ասելով՝ մենք լավ պատկերացնում ենք, թե դա ինչպիսի ծառ է և ինչ պտուղ ունի։ Իսկ գուավայի ծառի մասին ոմանք գուցեև տեղեկություն անգամ չունեն, հետևաբար չեն էլ պատկերացնում, թե դա ինչ տեսք ունի։ Այդպես էլ շատերը խորապես չեն պատկերացնում, թե ինչ է քրիստոնեությունը և ինչպիսին են ճշմարիտ քրիստոնյաները։ Նրանք կցկտուր տեղեկություններ ունեն քրիստոնեության բոլոր ուղղությունների մասին, գիտեն միայն, որ կաթոլիկները երկրպագում են Մարիամ Աստվածածնին, հոգեգալստականները գլխաշոր են կապում և այլն։ Սակայն, ինչպես ծառը ճանաչվում է իր պտղից, այնպես էլ ճշմարիտ քրիստոնյան ճանաչվում է հոգևոր պտուղներից, որոնց մասին գրված է Սուրբ Գրքում, Նոր Կտակարանի մեջ, Գաղատացիների թղթում, 5-րդ գլուխ, 22 համարում է գրված։ Եվ այսպես, այսօր ուզում եմ ամեն մեկս շեշտը դնենք ինքներս մեր վրա և հասկանանք, արդյոք մենք ճշմարիտ քրիստոնյա ենք, թե ոչ։ Ես այսպես եմ հասկացել, որ ճշմարիտ քրիստոնյան պաշտում է եռամեկ Աստծուն, այսինքն՝ Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, երեքը մեկում։ Եվ ճշմարիտ քրիստոնյան, կարդալով Աստծո խոսքը, այն օգտագործում է իբրև ինչպես հայելի ու ամեն պարագայում վարվում է այնպես, ինչպես մեր հավատքի առաջնորդը, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսն է վարվում։ Ես ուզում եմ լինել ճշմարիտ քրիստոնյա, ապրել Աստծուն հաճելի կյանքով, որովհետև քաջ գիտակցում եմ, որ երբ որ իմ հոգին մարմնիցս զատվի, մտնելու է հավիտենություն, և ուզում եմ, որ իմ հավիտենությունը լինի Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Ամեն։